Արթուր Իսպիրյան, իմ քայլի խմբակցություն, պարոն Իսպիրյան, համեցեք։ Բայց ես ուզում եմ հարցնել, արդյոք հաշվի առել եք տոնական օրերը եւ որ տոնական օրերը հաշվի պետք է առնվի այդ ժամերը խախտելու համար, այսինքն։ Շնորհակալություն հարցի համար, պարոն Իսպիրյան, օրենքը նման բացառություններ չի նախատեսում ինքնըստինքյան տոնական օրերին, արդեն այդ երևույթը, եթե համատարած հրապարակներում իրականացվում է միջոցառում, դա ինքնըստինքյան արդեն բացառություն է։ Իսկ առօրյայում արդեն 23:00-ն է սահմանվում լրության ժամը հանրային սննդի եւ այլ օբյեկտների ծառայություն մատուցող օբյեկտների համար։ Շնորհակալ եմ։ Մարկոս Հարությունյան, ԲԿ խմբակցություն, համեցեք։ Շնորհակալություն, պարոն քաղաքապետ։ Պարոն Սաֆարյան, ճիշտն ասած, մի հարց է հետաքրքրում, օրենքը մեզ թույլ տալիս է ամառվա ամիսներին ուրիշ ժամային գրաֆիկ սահմանենք, որովհետեւ բոլորս լավ հասկանում ենք, էլի ամառվա 23:00-ն մի տեսակ են ժամային հատվածը չի, որ ինչ-որ մեկին խանգարի, էլի զայնը։ Շնորհակալություն, պարոն Հարությունյան, այստեղ խնդիրը նրանում է կայանում, որ մենք սահմանում ենք ընդամենը 3 տարբերակ ունենք ժամային ռեժիմի ընտրության։ Առավելագույնը ամենաուշ ժամը 24:00-ն է, դրանից ավել չենք կարող սահմանել, եւ այս կարգավորման հենց նպատակը այն է, որ ըստ տեղի, ըստ գտնվելու վայրի սահմանվեն ժամային ռեժիմները, սակայն մենք վարչական շրջաններից ուսումնասիրություններ են կատարվել աշխատակազմի կողմից եւ նման առանձնահատկությամբ պայմանավորված առանցին ինչ-որ վայր չունենք, որ կարողանանք առավելագույն ավելի ժամ սահմանենք, ասեմ նաեւ, սա չի նշանակում, որ այդ ժամը լրանալուց հետո տվյալ օբյեկտը պետք է փակվի կամ գործնություն չիրականացնի, տվյալ պարագայում ուղղակի պահանջ է արդեն ինքնըստինքյան տնտեսվարողի ներկայացվում, որպեսզի ապահովի ձայնամեկուսացման առավել բարձր մակարդակ, այսինքն երրորդ անձանց կողմից լսելի չլինի օբյեկտում տեղի ունեցող բարձր երաժշտությունը կամ միջոցառման ձայները։ Շնորհակալություն։